Մոսկվան ակնկալում է, որ Ստամբուլում բանակցությունների երկրորդ փուլում կքննարկվեն Ռուսաստանի եւ Ուկրաինայի հուշագրերի նախագծերը, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Նա նաեւ մանրամասնել է, որ ուկրաինական կարգավորման վերաբերյալ ռուսական հուշագրի նախագծի մանրամասները չեն հրապարակվի։ Ռուսաստանի պատվիրակությունը մեկնելու է Ստամբուլ եւ պատրաստ կլինի երկուշաբթի առավոտյան Կիևի ներկայացուցիչների հետ բանակցությունների երկրորդ փուլին։ Պեսկովի խոսքով մշակվում է ժամանակավոր զինադադարի պայմանների ցանկը, որը ենթակա է համաձայնեցման։ Այդ ցանկում ներառվել են Սևծովի անվտանգության խնդիրները։ Կրեմլի մամուլի խոսնակը նշել է, որ Վլադիմիր Պուտինը աջակցում է Զելենսկու եւ Թրամփի հետ անձնական հանդիպման հնարավորությունը։ Նման շփումներն անհրաժեշտ են, բայց նախապատրաստություն են պահանջում։ Նրա խոսքով հանդիպումից առաջ արդյունքներին պետք է հասնել Մոսկվայի եւ Կիևի միջև ուղիղ բանակցություններում։ Ուկրաինայի խաղաղության նախաձեռնությունը ներառում է հրադադարի պահանջներ ցամաքում, ծովում եւ օդում միջազգային գործընկերների մասնակցությամբ վերահսկողության մեխանիզմներով, այս մասին գրում է The New York Times-ը։ Հղում անելով ուկրաինացի բարձրաստիճան պաշտոնյայի, ով խոսել է անանունության պայմանով, ըստ աղբյուրի Կիևի պատրաստած հուշագիրը նախատեսում է մի շարք կետեր, որոնցից յուրաքանչյուրը միտված է համապարփակ խաղաղ գործընթացի հաստատմանը։ Հուշագրի պայմանների իրագործման վերահսկում ըստ փաստաթղթի պետք է իրականացվի միջազգային հսկողությամբ։ ԱՄՆ նախագահի հատուկ ներկայացուցիչ Քիթ Քելոգը հաստատել է փաստաթղթի ստացումը, նշելով, որ այն բաղկացած է 22 կետից, որոնք ինքը համարել է բավականին լավ եւ ողջամիտ։ Միաժամանակ Քելոգը կոչ արել Ուկրաինային չհրաժարվել բանակցություններից, նույնիսկ եթե մինչ այդ Ռուսաստանը չներկայացնի իր հակադարձ փաստաթուղթը։ Դուք պետք է ցույց տաք, որ լուրջ եք, ընդգծել է Քելոգը։ Վաշինգտոնը դիտարկում է Ուկրաինայում խաղաղ կարգավորման բանակցային գործընթացից դուրս գալու հնարավորությունը, եթե Ռուսաստանը շարունակի անտեսել միջազգային հանրության ռազմական գործողությունները դադարեցնելու կոչերը, հայտարարել է ՄԱԿ-ում ԱՄՆ մշտական ներկայացուցչի տեղակալի պաշտոնակատար Ջոն Քելին ՄԱԿ անվտանգության խորհրդի ճեպազրույցի ժամանակ։ Քելին ընդգծել է, որ եթե Կրեմլը հրաժարվի բանակցություններից, հնարավոր է Վաշինգտոնը սահմանի նոր պատժամիջոցներ։ Պատերազմի դադարեցման պատասխանատվությունը կրում են ինչպես Ռուսաստանն, այնպես էլ Ուկրաինան։ Ժամանակը նրանց կողմը չէ, ովքեր ձգտում են ձգձգել հակամարտությունը։ Եթե կողմերից մեկը չցուցաբերի խաղաղության գնալու պատրաստակամություն կամ ցանկություն, ապա այն պատասխանատվություն կկրի դրա հետևանքների համար, ասել է նա։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչը հավելել է, որ Ռուսաստանի դեմ պատժամիջոցների նոր փաթեթը դեռևս մնում է սեղանին, իսկ պատերազմը ըստ Քելիի շարունակում է վնաս հասցնել ոչ միայն ռուսական տնտեսությանն, այլև ռազմական ռեսուրսներին, ազգային անվտանգությանը եւ միջազգային հեղինակությանը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Միացյալ Նահանգներն ու Իրանը մոտ են իրանական միջուկային ծրագրի վերաբերյալ համաձայնության հասնելուն։ Կարծում եմ, մենք հնարավորություն ունենք համաձայնության հասնելու Իրանի հետ։ Նրանք չեն ուզում ռմբակոծվել։ Նրանք կնախընտրեին համաձայնագիր կնքել։ Կարծում եմ, դա կարող է տեղի ունենալ ոչ այնքան հեռավոր ապագայում։ Լրագրողներին ասել է Թրամփը Օվալաձև աշխատասենյակում։ ԱՄՆ-ն Իսրայելին եւ Համասին առաջարկել է 2 ամսով հրադադարի նոր նախագիծ, կողմերը կրակը դադարեցնելու հնարավորություն ունեն, կարծում են Վաշինգտոնում։ Reuters-ի ծանոթ փաստաթղթի համաձայն Գազայում հրադադարի առաջին շաբաթվա ընթացքում պաղեստինյան Համաս խմբավորումը պետք է ազատ արձակի 28 իսրայելցի պատանդի, ողջ եւ մահացած, փոխարենն ազատ է արձակվելու 1236 պաղեստինցի, հանձնելու են 180 մահացած պաղեստինցու աճուն։ Reuters-ի հաղորդմամբ Իսրայելն ընդունել է հրադադարի նոր նախագիծը, որը փոխանցել է ԱՄՆ նախագահի հատուկ բանագնաց Ուիտքովը, Համասը դեռ ոչ։ Եվրոնյուզն էլ նշել է, որ հրադադարի վերաբերյալ ԱՄՆ-ի նոր նախագիծը հայտարարվել է Հորդանան գետի արևմտյան ափը ակտիվորեն զարգացնելու Իսրայելի ծրագրերի ֆոնին։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը կոչ արել խստացնել դիրքորոշումը Իսրայելի նկատմամբ ստիպելու քայլեր ձեռնարկել Գազայի հատվածում մարդասիրական իրավիճակը մեղմելու ուղղությամբ։ Առաջիկա ժամերին եւ օրերին, եթե մարդասիրական իրավիճակի պահանջներին համապատասխանող արձագանք չլինի, հավաքական դիրքորոշումն իհարկե պետք է կոշտացվի, հայտարարել է Մակրոնը։ Ելիսեյան պալատի ղեկավարը շեշտել է, այժմ ամեն ինչ կախված է Իսրայելի կառավարության որոշումներից։ Մակրոնի խոսքով առաջնահերթություն է ջրի, սննդի եւ դեղորայքի բաշխումը, նաեւ վիրավորներին տարածաշրջանից հեռանալու թույլտվությունը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Truth Social իր էջում գրառում է արել, որտեղ հայտարարել է, որ Չինաստանը խախտել է երկրների միջև ձեռքբերված պայմանավորվածությունը։ 2 շաբաթ առաջ Չինաստանը լուրջ տնտեսական վտանգի մեջ էր, իմ սահմանած շատ բարձր մաքսատուրքերը գործնականում անհնար դարձրին ԱՄՆ-ում առևտուրը Չինաստանի համար։ Շատ գործարաններ փակվեցին եւ տեղի ունեցան մեղմասած քաղաքացիական անկարգություններ։ Ես արագ գործարք կնքեցի Չինաստանի հետ նրանց փրկելու այդ իրավիճակից։ Վատ նորությունն այն է, որ Չինաստանն ամբողջությամբ խախտել է մեզ հետ կնքած համաձայնագիրը, գրել է Թրամփը։